Իմ դերը լինելու է ոնց հասկացա Աստծո դերը։ Շատ հպարտանալու փաստ է մասնակից լինել այսպեսի կարևոր մի իրողության։ Հայրենասիրական շոուն 3 ժամում ներկայացնելու է հայազգի ամբողջ պատմությունը։ Երևանյան պրեմիերայից հետո օգոստոսին նաև աշխարհահռչակ Արենա դե Վերոնայի բեմում։ Մենք տեսնում ենք վերածնված ժողովուրդ, մենք տեսնում ենք ժողովուրդ, որը չնայած անցել է բոլոր դաժանությունների միջով, բայց մնացել է կառուցող, ստեղծող, դա մենք ենք, և մենք այսպիսին ենք ուզում ներկայանալ աշխարհին։